տարածությունից ու ժամանակից փախած մի օր ես ճամփա ընկա Ամերիկա։ Երկիր դրախտավայրից ուղևորվեցի դեպի ապակե գազանանոց, տանելով ինձ հետ իմ ցավն ու սերը և անդավաճան իմ երազները։ Եթե մարդն իր երկրից, իր ընտանիքից, իր մանկությունից է գալիս, ավելին երաս աղջկա պատկերը աչքերի մեջ, ուրեմն Վարդգես Դավթյանի նման, որտեղ էլ ապրի, շարունակելու է ընթանալ մեր մեծերի նախանշած ճանապարհով, որովհետև նրանց տանջող ցավը նաև սերնդե սերունդ եկողներին է պատում։ Վերհիշենք թումանյանական գլխավոր հարցադրումը. Իսկապես ո՞րն է հայ ժողովրդի պատմական ճանապարհը, նրա գոյության խորուրդը, նրա ոգին, և որտեղ որոնել այդ ոգին, ասում է Թումանյանը, իմաստուն հայացքը սահեցնելով Սասունից Արարատ և Անդին։ Այդ տարածքներում մեզանից յուրաքանչյուրը լրջանալու իր պահերն ու պեղումների իր բաժինն ունի։ Ուզում ես կատակիր, թախծիր, արցունքոտվիր, հազար ու մի գիրք գրիր, դառնապատիր այդ ճանապարհներին, միևնույն է, քեզ կհավատան մի դեպքում միայն, եթե անկեղծ լինես ճերմակ թղթի առջև, եթե եղելություններ են խոհերդ, և ամենակարևորը, երբ հավատում ես ինքդ քեզ, իսկ դա արդեն դարման է ու կյանքը շիտակ ապրելու հաղթաթուղթ։ Սա է իր գրություններում հաստատում Վարդգես Դավթյանը։ Պետական համշարներից մեկը, փիլիսոփա, 130 տարի առաջ Ֆրիդրիխ Նիցշե անունով, ասում էր, արվեստը ինչի համար է, գրականությունը ինչի համար է, նրա համար է, որպեսզի մենք չխելագարվենք։ Արվեստը տրված է մարդուն, որպեսզի մարդը չխելագարվի։ Արվեստի կոչումը նպատակը դա է։ Կարդացեք ու կհամոզվեք, թե որքան կարևոր են հոգեբույժի, հոգեբանի, գրողի, մտածողի, բանասիրական, պատմագիտական սուզումները։ Լավագույն վկայությունը գրքում զետեղված ուսումնասիրություններն են. Կանդինսկուց մինչև Ֆրոյդ, Հերացուց մինչև Ամասիացի, Սայաթնովա, Նարեկից մինչև Սասնա ծռեր համարտադրությունները, և իհարկե գրքի էջերին են հոգեկան հիվանդությամբ տառապող նշանավորները՝ Գարշին, Գոգոլ, Դոստոևսկի, Էմինեսկու, Մուրացան, Բոնապարտ, Վան Գոգ, Շուման։ Վարդգես Դավթյան բժիշկը, մարդը, կարեկիցն է իր ընտրած կերպարների։ Հատկապես ջանում է, որ ամուր հենարան լինի նրանց համար, որ նրանք չշեղվեն, չսայթաքեն, իսկ եթե արդեն կատարվել է անշրջելին, ինչպես իր հետ եղավ, երբ մութ ու լույսի թավուտներում մի օր համոզվեց, որ եկել է դրախտից արտաքսվելու ժամանակը, և կամովին հայտնվեց օտարության մեջ, այսինքն ընթերցողին շարունակ մատուցում է իրականության փիլիսոփայությունը։ Այլ կերպ Վարդգես Դավթյան գրողը արդարացնում է մարդուն, ով իրերի բերումով հաճախ օտար ամայի ճանապարհներին հասնում է անգամ ինքնություն ու կորցնելու սահմանագծին։ Սակայն նմաններին, ըստ Վարդգես Դավթյանի, երբեք չի լքում դարձի հավատը, պատրանքը, որ ի վերջո մի օր հասնելու են Բաղձալի եզերք, որովհետև և Վարդգես Դավթյանը, և իր հերոսները տեսիլքի ուխտավորն են։ Բոլոր նախտիր, որովհետև ամենից առաջ նրանք մարմնավորվում են գրող հոգեբանի միստերիաներում։ Նա իր գրքերի էջերին ծնրադիր աղոտք խոսողն է հեռացած հարազատների հիշատակին ու շարունակ նրանց մտերմության մեջ ապրողը,
Վարդգես Դավթյանը կարող է անսպասելիններ բողել, կնոջ հմայքը, պատրաստ է ընծայաբերումի զոհողության, միայն թե փրկի, ասենք, հոլիվուդյան պչրուհու հմայքներն ու հպարտությունը։ Ահա թե ինչու կաշառող մի շնչով կարդալու գործեր են նրա պատումները, խորքային ու դիպուկ, արդյունք ժպիտ նաև տագնապ առաջացնող, օտար ամայի ճանապարհներին, անգամ ուր շողում են նախնյաց ստվերները։ Ազգական նարոդնիկ միլիոնատիրոջ դուստր Եվգենիա Ադամյան, Սաթենիկ Ադամյան, Եկատերինա Քալանթարյան։ Վերջինս հենց Վարդգես Դավթյանենց տանը ավարտեց Սաթենիկ Ադամյանին նվիրված գիրքը։ Մինչև օրս էլ դեր ականջիս է Եկատերինա Քալանթարի կենդանի ձայնը։ Պատմում էր Բունինի, Կոլչակի կամ Սպենդիարովի կյանքից և իր հմայիչ կերպարը։ Մուկ կանաչ զգեստը, ցանցապատ փոքրիկ գլխարկը, զամշե նուրբ ձեռնոցները, որ հանում էր արտիստիկ շարժումներով ամեն անգամ ներս մտնելիս։ Մեդուզայի ժպիտը և այլ ճեպանովելներ ժողովածուի շնորհանդեսը Հայաստանի գրողների միությունում առիթ դարձավ, որ ընթերցողը նորից մխրճվի Վարդգես Դավթյանի մտորումների հորձանուտը, նորից թերթի նրա գրքերը, որի էջերին ծանոթ անծանոթ երևելիների մի ամբողջ պատկերասրահ է ցոլացնում հեղինակ բժիշկը։ Հիմա ծավալում գործերը չեն ընթերցում, մեկ ես, որ գրականությանը հետևող մարդ եմ, նույնիսկ ես կամ իմ տեսակը հաստափոր գրքեր տեսնելիս չեն դժվարությամբ հետված, ու առավելև ընթերցում, որտեղ ժամանակ չկա և ներքին պահանջարկեր չկա խոսքի մեր մեջ։ Ինոր ես հիշեցի Վասիլի Շուկշինին, ռուս հետարքիր նովելիստ, սցենարիստ, հետո էլ դերասան, նա գիտեք ինչ է խոստովան, ասում էր, ես իմ կյանքում Լև Տոլստոյի Վայնայի Մերը չեմ կարդացել, 4 հատոր, ասում աննորմալ չեն, 4 հատորը նստեմ կարդացել։ Դասական շրջանի գրականությունը հիմա ավելի շատ ոչ ինքան զուտ գրական նշանակություն ունի, որքան ավելի շատ գիտական, ավելի շատ իմացաբանական, ուծեն փիլիսոփայական։ Նույնիսկ ասում եմ, գրականությանը հետևող մարդիկ դժվարությամբ են ծավալում հատորներ ընթերցում։ Հիմա պարտադրանք է դարել փոքր ծավալի մեջ, այսպես բլից ճեպան նովելների մեջ, այդ ժանրը հիմա շատ մոդա եկել Ամերիկայում, և հուսանք, որ մեր գրականության մեջ է, դա մի յուրահատուկ, ինչ-որ մի յուրեղացում կստանա, մի ձև կստանա, և թողեսին գրություններն էլ ինչ-որ մի օգնություն լինեն այդ ժանրի ձևավորման, յուրեղացման ճանապարհին։ Նախ և առաջ գրքի ստեղծագործական նախասկիզբը հումորն է, իսկ գրավեց այդ կողմը, Վարդգեսը Հայաստանից գնալով, այնտեղ տաքսիստ աշխատելով, հետո հոգեբուժ եւ այլն, միշտ բաները նկատել շատ հետաքրքիր, որ ընթերցում ես օրինակ մի գլխավոր բժիշկի պատմություն, Սամվելովնա այդպեսի մի կին արվել, Հայաստանում գլխավոր բժիշկ։ Եվ այստեղ իր դիրքով, բանով, սովետի օրոք, չգիտեմ ինչ, հետո վրեն մատերիալ են գրել, թե տունը սարքել ավելի մեծ, քան շրտկոմի շենքը, թեպետ հետաքրքիր պատմությունը խորտայի կարդայի, ոնց ա մի գիշերում հասցնում այդ վերևիսյունները քանդել, բան իջացնում ա, որ շրտկոմի շենքից ցածր լինի, որ իրան գործից չանեն, վերջը, հետո փոխվում ա երկիրը, Սամվելովնաս հայտնվում ա Ամերիկայում։ Մի օր Վարդգեսը ինչ-որ խանութ ա գնում, ուր ա գնում, տիրուհին հրամաններ արձակում, ասում ա արեք, տարեք ես ապրանքը, բան, մեկ է դուրս ա գալիսով, խեղճ ու կրակ մի սպասուհի այդ Սամվելովնա, Լոս Անջելեսի։ Գրականության այս տեսակը, հումորիստի, լրագրական և գրողական խառնուրդ է իմիջալոց, բայց հետաքրքիր է ամերիկյան որոշակի կյանքի շերտը, հատկապես հայը, որ ընկել է այդ միջավայրում և ակամայից երգիծական վիճակի մեջ հայտնված հայ։ Վարդգեսին ես շնորհավորում եմ, շնորհավոր ենք հրատարակչին, մեր Շանթը, որը
աշխատել է Հայքում Վարդգեսի հետ։ Հայք թերթի նախաբերջին խմպագիրը եղել է Վարդգես Դավթյանը, և Վարդգեսից հետո նաև ես եմ դուրս եկի Հայք թերթից։ Ուրեմն մեր հանդիպումը, մեր ընկերությունը կայացել է, կարող եմ ասել կայացել է, որովհետև դա իսկապես լավ ընկերություն է եղել համատեղ աշխատանքի, և այդ ջերմությունը մնացել է մինչև այսօր։ Այն տեսակի բաներ էին տպվում է թերթում, որ աներևակայելի էր, ուղղակի աներևակայելի այդ օրերի համար։ Ես ինքս գիտեմ, ինքը շատ համարձակ, այս տեսակ լայն սպեկտրով էր նայում երևույթներին, և ուզում էր լավ թերթ հրատարակել, և այս անկախության շրջանի իսկապես առաջին թերթերից մեկը։ Ընթացքում ինքը նաև գրում էր որոշակի էսեատիպ գործեր, որոնք հետագայում ես տեսա նրա մնացած գրքերում։ Վերջի երեք գրքերը ինքը ուզեց, որ ամբողջանան և ներկայացվեն մեր ընթերցողին, այսինքն մենք հրատարակենք այստեղ։ Ուզում եմ ասել, իր ճեպանովելները, ինքը արդեն ժանրը, ինքը արդեն այս գրքից բնութագրում է, ճեպանովել, Միլիտորյանն ասեց, նովելն արդեն ճեպել է, ճեպում ես պատմվածքի համեմատ։ Ես կարծում եմ, որ ժամանակին ինքը կարող է գրի, օրինակ ասենք, կենկիզի, թրիշ կգվի բնի վրայով վիպակի նման մի բան։ Ես սպասում եմ դրան, ճիշտ ասած, բայց ոչ թե դժգոհելով ես գրքից, այլ դա ինձ նովելները ինձ հուշում են դա, որ ինքը ավելի ընդարձակ գործեր է բացելու։ Իսկ մնացածները իսկապես իսկական գրողի դիտողականությամբ բռնված իրավիճակներ են, որը ինքը կարողանում է որպես պատմող, լավ պատմող, հետաքրքիր պատմող, և այս հումորը այստեղ չեն կարող անտեսել, որովհետև ինքը շատ յուրահատուկ հումորի տեր մարդ է։ Տրտմություն էլ կա այդ պատմվածքների մեջ, շատ տրտում բաներ կան, թախից կա, կարոտ կա, ամեն ինչով լիքն է, բայց ինքը աշխատում է, որ այդ բոլորը շատ սիրուն, երաժշտական, այս տեսակ երաժշտական ալիքի վերածի, և ամեն նովել ես այդպես համարում եմ մի երաժշտական փոքր իմպուլս, ալիք, որ հաղորդում է ընթերցողին։ Կարծում եմ ամբողջության մեջ գիրքը հաջողված է։ Ես ուզում եմ շնորհավորեմ գրքի ծնունդը այստեղ, որովհետև այդ մնացած գրքերը ինքը գեղարվեստական գրքերի մասին է խոսքս, ինքը հրատարակել է Ամերիկայում, և այս գիրքը առաջինը մենք հրատարակում ենք մեր Հայաստանի գրողների միության հրատարակչությունում, հուսով, որ մեր համագործակցությունը մենք կշարունակենք։ Հիմա ես ուզում եմ խոսքը տամ գրքի վերջաբանը գրող, գրականագետ Ֆելիքս Բաղչինյանին, համեցեք։ Վարդգես Դավթյանի շողացող ստվերներ գրքում նրանք են, ովքեր պահում են վերերկրային գոյության լուսե հիշողությունները, այսինքն մարդիկ են, այլ խոսքով մենք, և միթե վերերկրային անտառի ստվերները չեն լույսի նման շողում գյուղական ընդարձակ լոբուտի մեջ, և լուսեղեն զգացումներ առաջացնում անտառի կանչը պատումի հերոս մանկան մեր աշխարհում։ Շողացող ստվերների գաղտնիքն այս տղայի սեփականությունն է, մանուկ, ով մենքի մասնիկն է։ Մենքի զգացումը երկիրը իջել ու պտտվում է կինոժապավենի դրվագների պես, որն ավելի ամբողջանում է, երբ ընթերցում ավարտում է Վարդգես Դավթյանի հոգեբանական ճեպանովելները։ Վարդգես Դավթյանի վերջին տարիների ժողովածուներում շողացող ստվերներ, Կնքամայրը, Հեքիաթներ Ամերիկայի մասին, հոգեվերլուծաբանություն է գեղարվեստական ընկալումների համատեքստում որպես պատումային էսքիզներ։ Նրա գրիչը ոչ միայն առինքնող է իր սահուն ու գրագետ կառուցվածքով, թեմաների գրավիչ հետաքրություններով, այլև եզակի նշանակություն ունեցողների շարքում, որոնցով պատմությանն է հանձնվում իր ապրած ժամանակի պատկերն ու ոգին։ Այն հեղինակներից է, ով պարապտեղ չի թողում իր տարածության մեջ, իրական պատումներ, կյանքից վերցրած դրվագներ, որոնք ապրվել և ապրեցնում են։ Ինքը իր գրի մեջ էլ է հոգեբան, և իր ներկայանալի գիրը իսկապես պետք է։ Ամերիկյան իրականությունն էլ այդքան հեռու չէ, մարդը ամեն տեղ մարդկային արժեքներով է ճանաչում իր սուրճը, շրջակայքը,
Ասեմ, որ Վարդգես Դավթյանը իսկապես շատ հետարքիր գրող է եւ իր մասնագիտությունը դեր խաղում է իր գրականության մեջ։ Ես մի փոքր բան ուզում եմ կարդալ, ներկայացնել։ Այդ տեսեք ինչ է ասում։ Եթե մեկը երգում է «Մանկությունս ետ բերեք», ինձ թվում է, թե Կատուշյա կամ Ծյոմայա նոչ է երգում, որովհետև իմ մանկությունն անցել է պատերազմի թատերաբեմում, մորս ու տատիս միջև մղվող պատերազմի։ Ու այդ անզիջում կատաղի պատերազմի վերջը չէր երևում, քանզի երկուսն էլ ունեին հավասարամեծ ինքնիշխան բնավորություն։ Որ մի հարցնուս կեսուրը չեն կրվում, բայց մերոնց պատերազմը բացառիկ էր և բացառիկ էր նրանով, որ մարտական գործողություններն ընթանում էին իմ հոգեկան տարածքում։ Տանն ամենափոքրը ես էի, ամենատպավորվողն ու հուզաշաղախն էլ ես էի։ Իմ հանդեպ երկուսն էլ ծայրահեղության հասցրած հոգատար էին, բայց այդտեղ էլ պատերազմ կար։ Օրինակ, ցուրտ օրերին մի ռետուս մայրս էր հագցնում, մեկն էլ տատս մորս ջիգրու։ Հետագայում ես երգում էի, ով ռետուս հագնելուց չի լացել, նա որբ է մեծացել։ Վերջի պատառը կարդամ, փոքրիկ հոգեբանը տեսեք ինչ է գտնում։ Առաջին դասարանում էի դեռ, մի օր դեկտեմբերի 31-ին դասընկերներիցս մի 5 նոր տարվա բացի գտա և քաշվելով մի ծածուկ տեղ տատիս ձեռագրով գրեցի. «Սիրելի իմ հարս Սիրան ջան, քո նոր տարից նորավոր, ես քո ձենիտ մատաղ, քո մայր մանյակ»։ Ապա տարա ու գաղտնի գծեցի մորս ձեռքի պայուսակը, մայրս հաջորդ օրը տատիս թանկարժեք կտորից գլխաշոր նվիրեց։ Դա իմ կյանքի ամենաերջանիկ նոր տարին էր, հաջորդ օրերին ռազմաճակատում էական իրադարձություններ չեն։ Ուրեմն, հարգելի մերս, խոսքը նման գրողի մասին է, մարդով իսկապես իր ապրած կյանքի մարդկային էջերն է ներկայացնում, որտեղ լույս կա, որտեղ կան իրադարձություններ, բարուժը ներկայացնող։ Գիտեք, մենք ապրում ենք և մեզ թվում է, այս անընդհատության մեջ ենք, սխալ չի թվում, որովհետև տեզերքը երկիր մոլորակով չի վերջանում։ Կիսահումոր կամ լուրջ, միշտ ասել եմ, ավելի լավ մոլորակներ էլ կգտնենք, ես էլ մերը չէր, որ եկանք, բայց եթե ավելի լուրջ ասեմ, հայերի տարածվելը արդեն չարությամբ չեմ նայում մոլորակի վրա, անունը գտել եմ ամենայն հայոց մոլորակ, բայց շատ ուզում եմ, որ մերոնք տիրական լինեն, ինչի, որովհետև ի տարբերություն շատ ու շատ ազգերի հայերը ապրեցնում են, արարում են և շիքեղացնում են բոլոր այն տեղանքները, որտեղ լինում են։ Եվ մենք այն ազգը չենք, որ ասենք, գիտեք, այստեղով ուրեմն թուրքեր են անցել, որովհետև ավերումները անընդհատ տանում են դեպի հայացքները այնտեղ, և դա խոսքի հեղինակը մենք չենք, այստեղով թուրքեր են անցել, անգլիացիք են, բայց ինձ էլ չի, որ միայն իրենք են ասում, դա ընդունված է տեսնել և հասկանալ, բայց որտեղ մի մատուռ, մի բան, մի չգիտեմ ուսանողական կենտրոն, մի դպրատուն տենում ես, այդտեղով էլ հայեր են անցել կամ հայեր են ապրում։ Այսինքն արարման այդ գեղեցիկ խորհուրդը կրող ազգ ենք և Վարդգես Դավթյանին համարում եմ ահա այդ ուխտի մարդկանցից մեկը, ով անընդհատ ապրում է իր երկրով, իր հայրենիքով, իր հիշողություններով, մեր ուզածը մեծ հզոր հայրենիքն է։ Այ ով այդ մեծ հզոր արժեքին է մղվում, այն նրան իսկապես ծափահարում է, ինքը այդ տղերքից է։ Ամերիկայի Միացյալ Նահանգները դարձավ նրա համար ապրելու, բայց ամենաշատը նորից մնալու Վարդգես Դավթյան։ Նա այդպիսին էր արդեն իսկ բժշկական համալսարանում, Ղիթարերացու անվան պետական բժշկական համալսարանում, երբ աշխատում էր որպես, այսինքն հոգեբուժության ամբիոնում, նա պրոֆեսոր էր, և ես նաև պիտի ավելացնեմ Հայքի հետ միասին, նա հիմնադիրն է եղել նաև Նարեկ թերթի, որը ողջունել են շատ մեծ բժշկապետներ, ինչպես ունակ Էմիլ Գաբրիելյանն է։ Նա գերեզմանական գրականություն բերեց բոլորովին նոր և հետաքրքիր մարդու, որը հենց իր պատմողն է, դա զարմանահրաշ կերպար է։ Նա շատ լավ գիտի, որ դա շատ կարճ տարածք է, եթե նա 2-3 նախադասության մեջ ցույց չտվեց սլացքը,
պարտություն է կրելու, ոչ, նրա ստեղծագործները պարտություն չեն կրում, հետաքրքիր անցումներով, չավարտվող ընթացքով, որտեվ կյանքը անվերջ է, ոչ մի գրող դեռևս վերջնական չի կարող ասել, ինչ եղավ, տղան ինչ եղավ աղջիկը, նա այսպես թողնում է հորձանքին։ Պատումի հետքով եմ ուզում գնալ և ցույց տալ, որ Վարդգես Դավթյանի նովելները պատահական ծնումներ չեն, և դրա հենց վկայությունը կնքամայրը ժողովածուն, և հենց կնքամայրը, այսինքն նույն վերնագիրը կրող վերջին պատմվածքը, որտեղ նա անդրադառնում է իր մեծ տատին, և կարևոր պատգամ կա այստեղ հիշել հարազատներին։ Ճանաչել եմ իրեն, աշխատել եմ իր հետ, նա մի կարճ ժամանակ աշխատեց Հայաստանի Հանրապետության նախագահի աշխատակազմում, և այդ ընթացքում մենք շփվել ենք, զրուցել ենք, այն ժամանակ չգիտեի իր գրելու ձիրքի մասին, բայց զգում էի, որ շատ հետաքրքիր դիտողականություն ունի, մի բան, որ գրողի համար ամենակարևոր ուշտվածությունն է, առհասարակ արվեստագետի համար, և ուզում եմ ասել, որ իր գրելավոճը, իր ընտրած ձևը իմ նախասիրած ոճն է, որովհետև ես ինքս նույնպես սիրում եմ և գրում եմ կարճ պատմվածքներ, և ուզում եմ ասել, որ առանց ջանքի, առանց ճիքի նրան հաջողվում է շատ կարճ, երբեմն կես էջանոց գրվածքներում շատ մի ամբողջ վիպասք ներկայացնել, օրինակ դրանցից մեկը մեր Ֆելիքսը կարծեմ մեջ բերեց, երբ որ գնում է հոգեբուժարան, հանդիպում է հայ կնոջը, որը ոչինչ չի հիշում, հիշում է, որ ընդամենը ինքը հայ է, շատ ողբերգական, շատ խորը, և հետարքիր է, որ ոչ մի ջանք չի թափում Վարդգեսը հուզականություն, գեղարվեստականություն մտցնելու, պարզապես պարզ անպատյույչ պատմում է, և այդ պատմությունը ստացվում է խորապես հուզական, ամբողջ իր մտասևեռումը, իր հոգսը, իր մտածումները Հայաստանի հետ են, և ամեն օր, եթե դուք օգտվում եք դիմագրքից, Facebook-ից, այսպես ասած, պիտի տեսնեք, որ ոչ մի Հայաստանում որևէ իրադարձություն նրա աչքից, նրա հոգուց, նրա մտքից չի վրիպում, և անպայման ինքը անդրադառնում է։ Ես, ինչպես ասած, մեր սիրելի բանաստեղծ Վարուժան Խաստուրը, ես Աննա Բախշյանն եմ, իմ անունը ձեզ ոչինչ չի ասի, ես այսօր ներկայանում եմ որպես Վարդգես Դավթյանի հարևան։ Առաջինը ինքն էր գրականագիտության մեջ, որ սկսեց գրել հերոսների հոգեաղտաբանական նկարագրի մասին, այո, Թումանյանի Անուշի, Թումանյանի հերոսների հոգեաղտաբանական, այսպես ասած, դրսևորումների մասին ինքը գրեց, և իր թեկնածուական թեզն էլ պաշտպանեց այդ թեմայով, և մեծ, այսպես ասած, հզոր նոր բան էր գրականագիտության մեջ, ես հիշում եմ, ներկայ եմ եղել նաև իր թեկնածուականի պաշտպանությանը, բոլոր գրականագետները մեծ, այսպես ասած, հիացմունքով էին խոսում, որտեվ չէր եղել, հիմա օրինակ բժշկությունը շատ է թափանցել, և գրականություն, և արվեստ, հիմա գեղանկարչության մեջ տարբեր ախտորոշումներ են տալիս, բայց մեզանում Վարդգեսը առաջինն էր, թերևս ուրիշ մեկին ես չգիտեմ, եթե Նարդոսին համեմատենք, բայց Նարդոսը ակադեմիական բժիշկ չէր, իր գործերում ինքը առաջինը արեց, գրեց նաև փոքրիկ դժվարությամբ էր հրատարակում այն ժամանակ, հայերը և ալկոհոլը, նևրոզը և մենք, մի խոսքով, և իհարկե Թումանյանի Անուշի մասին համապարփակ փոքրիկ բրոշյուրով լույս տեսա, որը շատ արժեքավոր աշխատություն է։ Նրա պաշտպանությունը ես հիշում եմ, պաշտպանության ժամանակ Ջրբաշյան, Էդվարդ Ջրբաշյանը ասեց, ես Թումանյանա գետ եմ, բայց ես երբեք չեմ մտածել այն մասին, որ ինչն է դրտել Թումանյանին այդքան տխուր պատմություններ հոգեկան վիճակի խանգարումների հետ կապված, Վարդգեսը վերեց հավաքեց այդ բոլորը, նրա խոսքի մեջ կար այն իմաստը, որ Վարդգեսը այստեղ նոր ճանապարհ բաց արեց բժշկության, հոգեբուժության մեջ, բայց կապված գրականության հետ։ Ես նրա հետ աշխատել եմ, և նա աշխատանքները, որ ներկայացնում էր առողջապահություն հանդեսում տպագրելու,
Միակն էր, որին ոչ ոք մատ չէր կպցնում, ես արգելել էի որևէ մեկը նայի, եւ ով որ նայում էր, բոլորը գտնում էին, որ Վարդգեսը անթերի է։ Ուզում եմ հիշել Էնգելսի խոսքը, Էնգելսը բազմաթիվ փայլուն մտքեր ասել, հիմա ուրացվել են, մոռացվել են, ասում էր, մարդկությունը ստեղծեց կատակերգությունը նրա համար, որպեսզի իր անցյալից կարողանա ժպիտով բաժանվի։ Եվ Վարդգես Դավթյանը կարողանում է իր այս փոքրիկ պատմաստեր ասեն, փոքրիկ էսեներ ասեն, խառը ժանր է անկեղծ ասած, եւ նա կա, եւ այս կա, եւ մյուսը կա, եւ նովելը կա, մտածողությունը կա, կարողանում է իր ընթերցողին այդ հումորային ոճի մեջ բաժանել, երբ ավարտում է ընթերցողը գիրքը ավարտում է, ժպիտով է կարողանում բաժանվել գրքի շատ կարևոր առանձնահատկությունը։ Հեղինակը կարողացել իր օբյեկտիվը տենց ժուրնալիստիկական, լրագրողական իր խցիկը պահել ամենատարբեր ուղղություններով, ամերիկյան մտածողությունից, բեժասներից սկսյալ, մինչև ամերիկյան, չգիտեմ, բարերից ու չգիտես, եսին ռոքերից սկսյալ, մինչև կարողացել է այսպես հայկական աշխարհի եւ նաիրական մտածողության ներթափանցել կարճ եւ պարզ եւ ճշմարիտ ընդգծումներով եւ շերտադրումներով։ Ես ուզում եմ իմ Գովասանքի խոսքերը ուղղել Հայաստանի գրողների միության հրատարակչությանը, անձամբ Շանթ Մկրտչյանին, այսպիսի գեղեցիկ, բարձարժեք, բարձարվեց գիրք հրատարակելու համար։ Եվ մաղթում եմ այս գրքին, որ կարողանա գնա-գնա հասնի ընթերցողների սրտին, թափանցի սրտերից անդին, եւ իր հոգեբանական սպտուրումներով, այս հոգեբանական ծավալումներով եւ ընդգրկումներով հասնի մարդկանց եւ թեթեվություն բերի եւ նպաստի մարդկանց առաջընթաց։ Ես ցանկանում եմ բոլորս։ Վերջապես Վարդգես Դավթյանի գրական հյուսվածքները իրենց մտերմության մեջ են պահում ընթերցողին, որովհետև նա որպես մասնագետ է մխրճվում կերպարների ներաշխարհը։ Այդ ճանապարհին նրան օգնում են աշխարհի մեծերը՝ Շլիմանն ու Հոմերոսը, Հովհաննես Թումանյանը, Դոստոևսկին, Չեխովը, Զորայր Խալափյանը, Լևոն Հախվերդյանը, Սերգեյ Սարինյանը, Խրլոպյանը, Լուիզա Սամբելյանը, Սիլվա Կապուտիկյանը, ժամանակի երևելիները։ Եվ ուրեմն հեռու Ամերիկաներում մենք մի հայրենակից ունենք, ով անշուշտ ապրում է անհանգիստ ու ուրիշ կշռույթներով։ Գիրը վկա, ապրում է հայության հոգս ու ցավով, հրճվանքով, առանց չափազանցության, մունետիկի առաքելությամբ, հավատացած, որ ի վերջո հաղթում է հոգևորը, հաղթում է մարդուն ապրեցնող մարդը։ Մտորումների նման անկասելի պաշարով Վարդգես Դավթյանը շարունակում է հեքիաթներ հյուսել Ամերիկայի և ոչ միայն Ամերիկայի մասին։ Իսկ գրելը նրա խոստովանությամբ գրեթե ինքնադատաստան է, սակայն դա չի խանգարում Վարդգես Դավթյանին, որ նա իր ապագա ծրագրերում ընդգրկի ու փայփայի կենսագրական վեպեր գրելու գաղափարը, օրինակ Մուրացանի հոգեկան դրաման, Չարենցի ներաշխարը, Դուրյան, Մեծարենց, Տերյան։ Ըստ Վարդգես Դավթյանի, նրանք աստվածաշնչյան հորդորներ են հղում եկողներին վասն մարդկային հոգու ներդաշնակության։ Ի վերջո գեղարվեստի նպատակը հենց սա է, հակառակը մերժում է Վարդգես Դավթյանը, ահա թե ինչու մայր ցամաքից մայր ցամաք շարունակում է լսելի մնալ առանց չափազանցության մարդի հրավիրող նրա ձայնը, սկզբունքային գիրը, և եթե հարկ եղավ, չի վարանի, չեպելով դարձյալ կազդարարի դավանանքի պես հզոր խոսքը. Կանգնեցրեք աշխարհը, ես ուզում եմ իջնել, ես ուզում եմ իջնել։